Մեզ ինչ է պետք։ Մենք տեսնում ենք, որ Ժորժ ջան, վերջին կողոպուտից ու փախուստից հետո երկիրը բարոյազրկվեց եւ նույնիսկ դրա այլասերված դրսևորումը գողական գրոհը տեղի ունեցավ, ուրեմն Կումայրի կամ Լեննագանի իշխանության բարձունքներ։ Ես ձեզ զգուշացնում եմ, գողական քրեաօլիգարխիկ ռուսական գաղտնի ծառայության հետ կապ ունեցող զանգվածը գրոհում է Հայաստանի պետական իշխանությունը, առայժմ տեղական ինքնակառավարման մարմիններ, հետո կտեսնենք, հետո իհարկե իրենք տապալվելու են, եւ այստեղ ռուսական գաղտնի ծառայության օպերացիան չի անցնելու։ Ուրեմն եւ այս գողական պարքերով, բոլշևիկ, մենշևիկ խաղալով, ԳՌՈՒ-ի ներկայացուցիչներին, ուրեմն քաղաքային նիստին ներկայացնելով, ներկայացուցչության գրոհը Հայաստանի պետականության դեմ կասեցնելու համար։